Ինչ ռեալ ծրագրեր կան, որ հիմա կարող եք ասել, որ սկսում եք պարսկական կողմի հետ միասին։ Հիմա ուզում եմ ասել, որ տեղի ունենում մեծ բովանդակային քննարկում, հա, ռազմավարական ուղությունների հետ կապակցված։ Ռեալ կոնկրետ բովանդակային ծրագրեր արդեն նախատեսում ենք քննարկել մեր ամսից Թեհրանում, որտեղ մեծ գործարար հայ պատվիրակությունը ճամփորդելու Թեհրան եւ 2 օր լինելու է բովանդակային եւ ծրագրային քննարկում։ Ենթակառուցվածքներ, էներգետիկա, ծառայություններ, գյուղատնտեսություն, գյուղմթերքների վերամշակում, զբոսաշրջություն եւ այլն։ Հայաստանն Իրանին ինչի համար է հետաքրքրում։ Ինչպես գիտեք, կան նոր ծագված իրականություններ։ Առաջին, դա այն հեռանկարն է, որ շուտով բոլորը սուսանք Իրանի նկատմամբ կիրառվող պատժամիջոցները անվելու են։ Առաջին, որը նշանակում է հսկայական մուտքի հնարավորություն ոչ միայն հայաստանյան ընկերությունների նկատմամբ, հայաստանյան ընկերությունների համար, այլ այն բոլոր ոչ հայկական ցակում ունեցողների ընկերությունների համար, որոնք կարող են օգտվել մեր գործարար միջավայրի հնարավորություններից, հիմնադրվել Հայաստանում եւ սպասարկել իրանական շուկան, ինչպես առևտուր, այնպես էլ ներդրումային հոսքերը։ Սա առաջին։ Երկրորդ, Հայաստանը Իրանի համար պրակտիկ գործնական կամուրջ կարող է հանդիսանալ, ինչպես եվրոպական միության շուկաներ, քանի որ դուք գիտեք, որ եվրոպական շուկայի հետ մենք ունենք համարյա թե ազատ առևտրի ռեժիմ, որտեղ մոտ 6400 հայկական ապրանքներ առանց որևէ տեսակի турքերի ունեն ազատ մուտքի հնարավորություն եվրոպական շուկա, եւ մենք գտնվում ենք եվրազիական տնտեսական շուկայի մեջ, որտեղ ոչ միայն մենք կարող ենք արտահանել հայաստանյան ցակում ունեցող ապրանքատեսակները դեպի եվրազիական շուկա առանց որևէ տեսակ մաքսատուրքերի, այլ նաև կարող են եվրազիական շուկայից, մասնավորապես Ռուսաստանից, առանց որևէ մաքսատուրքերի ներմուծել հումք արտադրական գործունեությունը կազմակերպելու համար։ Այսինքն տեսնում եք, այստեղ շահը երկկողմանի է, եւ այս երկկողմանի շահը հիմա պետք է դնել կոնկրետ ձևաչափի, կոնկրետ բովանդակության եւ կոնկրետ գործիքակազմերի մեջ, որպեսզի այս ամենը չդառնա իրականություն։ Եվ ահա մենք նոյեմբերին մեր պատվիրակությունը, Հայաստանի գործարար պատվիրակությունը Թեհրանում արդեն Իրանի գործընկերների հետ կքննարկի կոնկրետ եւ առարկայական ծրագրեր։ Ոչ միայն առևտրային ռեժիմները, ոչ միայն հնարավորությունները, որ շուկան տալիս է, ոչ միայն բիզնես միջավայրը, որ Հայաստանում կա, այլև կոնկրետ հստակ առևտրի խթանման եւ ընդլայնման հնարավորություն, առևտրի եւ ներդրումների խթանման եւ ընդլայնման հնարավորություններ մեր երկու երկրների միջեւ։ Միջավայրից ու հատկապես մարքսային հարկային պայմաններից այստեղ էլ իրանցիները դժգոհեցին, ընդհանրապես Հայաստանի գործարանները նույնպես դժգոհում են։ Մեր բիզնես միջավայրը շարունակական կատարելագործում է եւ սա համարեք նաեւ մեկ փորձ լսելու մեր գործընկերների կարծիքները, լսելու նրանց խնդիրները, որպեսզի բոլոր խնդիրներին տրվեն առարկայական լուծումներ։ Այսինքն Հայաստանը Իրանի համար կարող է հանդիսանալ դեպի ԵՏՄ շուկա դուրս գալու համար տարանցիկ կամ խաչմերուկային ինչ-որ միջնորդ երկիր։ Ոչ միայն ԵՏՄ, այլև նաև Եվրոպական միության դարպաս դեպի Եվրոպական միություն եւ դարպաս դեպի ԵՏՄ շուկաներ։ Այդ դեպքում ԵՏՄ-ում դոմինանտ Ռուսաստանը չի խանգարի Հայաստանի միջոցով Իրանին դեպի արևմուտք գնալ։ Ինչպես արդեն նշեցի, Հայաստանում ցակում ունեցող սապկացած ապրանքած 6400 հայաստանյան ցակում ունեցող ապրանքատեսակներ ունեն ազատ մուտք դեպի եվրոպական միության շուկաներ։ Հայաստանը միևնույն ժամանակ անդամ է եվրազիական տնտեսական միության, որը նշանակում է, որ Հայաստանը օգտվում է այսպես կոչված 4 ազատություններից։ Ազատություն 1 դա ապրանքատեսակների, ազատություն 2 ծառայությունների, ազատություն 3 կապիտալի եւ ազատություն 4 մարդկանց ազատ տեղաշարժի ազատություններից։ Դա է եվրազիական տնտեսական ընդհանուր շուկայի կամ եվրազիական տնտեսական միության ընդհանուր շուկայի 4 հիմնակարը։ Եվ Հայաստանում ցակում ունեցող ցանկացած ապրանքատեսակ, որը նշանակում է, որ ապրանքատեսակի 51% հավելյալ արժեքը պետք է ստեղծված լինի Հայաստանում, ունի ազատ եւ անարգել մուտք եվրազիական տնտեսական միության յուրաքանչյուր շուկա։ Դուք Իրանի հետ հարաբերությունների հեռանկարը այնպես գունավոր ներկայացրեցիք, կարծես թե հեսա Հայաստանը վագրային թռիչքներով զարգանալու է։ Ես ասացի, որ կա մեծ հեռանկար եւ մեծ պոտենցիալ, եւ այդ մեծ հեռանկարից եւ այդ պոտենցիալից մեկ օգտվելու են, եւ դուք դրա արդյունքները շատ շուտով տեսնելու եք։ Ինչպես կարճաժամկետ, այնպես միջնաժամկետ, այնպես էլ երկարաժամկետ տեսանկյունից։ Իսկ մեծ ծրագրերից ի՞նչ կա, թե դրանք շարունակում են մնալ երազանք։ Իրանից գազ ավելի շատ ներկրելը, երկաթգիծը, նավթավերամշակման։ Ես ձեզ հրավիրում եմ մեր հետ մասնակցել այդ բիզնես համաժողովին, որտեղ այդ բոլոր խնդիրները առարկայական քննարկվելու են մեկ առ մեկ։ Համաժողովը նախատեսված է, որ տեղի կունենա 9 թվականի նոյեմբերի 9-ին եւ 10-ին Թեհրան քաղաքում։ Այո։ Իրանը պատրաստ է ներդրումներ կատարել կամ Հայաստանը ունի համապատասխան ներդրումների համար միջոցներ, որպեսզի Կարճ պատասխանը, այո։ Հիմա մենք ամեն ինչ անելու ենք, որ յուրաքանչյուր ծրագիր դառնա իրականություն։